Այժմ New Year Market-ում ենք, որտեղ ամանորյա տրամադրությունը վառ ընդգծված է լույսերի եւ զարդարանքների միջոցով։ Հիմա կմոտենանք մարդկանց, տեսնենք նրանք ինչ գնումներ են կատարել, պատրաստվել են ամանորին թե ոչ, եւ տեսնենք ինչպիսի տրամադրություն ունեն։ Պատրաստվել եք ամանորին։ Իհարկե, դրա համար էլ եկել ենք Ամերիկայից, որ այստեղ նշենք ամանորը։ Հայաստանում եք նշելու։ Այո։ Գնումներ կատարել եք արդեն։ Դեռ ոչ, երեկ ենք եկել։ Հուսամ շուտով։ Իսկ այս մարկետից ինչ որ բան գնել եք արդեն։ Հա, ջուր եւ կարտոֆիլի երևի չիպս, տենց մի բան։ Ձեզ դուր է գալիս այստեղի զարդարանքները եւ ամեն ինչը։ Իհարկե, հոյակապ է, հրաշալի է։ Նոր խոսում էինք աղջկաս հետ, ինքն էլ հենց նշում էր, որ հնարավոր չի կոնկրետ այնտեղից, որտեղից որ մենք ենք եկել, հնարավոր չի նմանատիպ վարդ ու զարդարանք գտնել։ Այսինքն Ամերիկայում այսպիսի զարդարանքներ չկան։ Եթե հիմա ասեմ, միգուցե պրովոկացիոն էլ թվա, բայց ոչ։ Իհարկե կան, բայց էապես տարբերվում է նրանից, ինչը որ մենք այստեղ ունենք ու ինչը որ մենք տեսնում ենք։ Ձեր տրամադրությունն ինչպես է։ Ամանորյա տրամադրություն ունեք։ Նշանակ։ Դրա համար էլ կտրել ենք այդքան ճանապարհ, եկել հասել ենք այստեղ։ Полный ходով պատրաստված ենք։ Նվերներով, առևտուրով։ Ամեն ինչով, այո, այո։ Հիմա ինչ եք անում այստեղ։ Պտտվում եմ դեռ։ Ինչ որ բան նախատեսել եք գնել։ Անում այնտեղ, այդ հիմնականում դրա համար է եկել։ Ինչ էին անում։ Մաստեր կլաս, խոհարարները, շեֆ խոհարարները կենտրոնում, եթե չեք տեսել, այն է։ Ամանորին ինչպես եք պատրաստվել, ինչպիսի տրամադրություն ունեք։ Շատ ամանորյա տրամադրություն ունեմ, նոր եմ եկել անկեղծ Հայաստան։ Հայաստանում եք անցկացնելու։ Անպայման։ Միան։ Ամեն տարի Հայաստան եք գալիս։ Հա։ Որտեղից։ Շվեյցարիայից։ Կասեք ինչ եք անում հիմա այս պահին այստեղ։ Այս պահին հիմա Christmas market-ի համար համով ուտելիքներ ենք պատրաստում, վանախաշընտուր, խնձորով, բարբարիսով, տավարի փողոսկրներով։ Christmas market-ի համար թե հաճախորդների համար։ Հաճախորդները։ Շատ են գնում։ Հյուրերի, ես չեմ սիրում հաճախորդ ասել, մեր հյուրերի։ Հյուրերի, շատ են գնում հյուրերը ձեզնից։ Մենք չենք վաճառում, մենք հյուրասիրում ենք։ Որ համտեսում են, ինչ կարծիք են հայտնում։ Դե իհարկե շատ լավ կարծիք։ Առաջի անգամ են նման տեսնել փորձում մեր հյուրերը։ Եվ Այսինքն Հայաստանում առաջին անգամ է նման բան պատրաստվում։ Չէ, ես իմ ռեստորանում պատրաստում եմ, այսօր ուզում եմ ցույց տալ մեր Christmas market-ի հյուրերի, որ կարելի է նաև հայկական նմանատիպ ուտելիքներ փորձել։ Բարև ձեզ։ Ողջույն։ Եկել եք համտեսեք։ Այո։ Ճիշտ ասած, ուզում էի իմանալ օմլետ ունեն թե չէ, բայց ոնց ասած, այստեղ լուրջ ուտելիքներ են պատրաստում։ Նախաճաշը ավարտվել է ու հիմա դուք փորձելու եք։ Ժամն է։ Ամանորին պատրաստվել եք։ Այո, իհարկե, տնածառ ենք զարդարել եւ ոչ միայն։ Բոլորին նվերներ պատրաստել եք։ Իհարկե, սիրուն, Նվերներ գեղեցիկ։ պատրաստել եք։ Այո, ոչ բոլորին դեռ։ Ինձ եմ միայն դեռ պատրաստել։ Իրական։ Որտեղ եք անցկացնելու ամանորը։ Հայաստանում։ Ամենայն հավանականությամբ։ Փորձեք, ասեք ձեր կարծիքը։ Ոչ շատ մեծ է։ Լավ, էս պուճուրիկը էս փորձեմ, էլի։ Փորձենք։ Անալի է իմ համար։ Հա? Անալի է։ Անալի է։ Համով է։ Շատ համով է։ Ստեղ եմ աշխատում ես։ Գլինտվեյն եմ պատրաստում։ Հիմա միասին գնանք, գնանք միասին։ Մենք գլինտվեյն ենք վաճառում այստեղ։ Հա, շագանակներ։ Շագանակներ, գլինտվեյն, տաք գինի եւ իհարկե ամենակարևորը սեր ենք դնում դրա մեջ։ Սեր, առանց սիրո ոչինչ չի լինում։ Ինչն են ավելի շատ գնում։ Գլինտվեյն, գինի եւ շագանակ են սկսել հայերը սիրել ու մեր մոտ առաջինն է, միակն է Հայաստանում, որ ունենք շագանակ։ Եկեք ցույց տամ, այս ապարատի մեջ ենք պատրաստում։ Այստեղ ենք պատրաստում, ուղղակի դեռ ընթացքի մեջ է, հա, ցերեկը Դե դեռ կեսօրին չի արդեն սկսվել։ կլինի։ Դեռ չի սկսվել, պետք է սկսի ընթացքի մեջ է, որտեվ այդ կաշտանները պետք է կտրել, վրան սենց խաչ են անում, որ ինքը բացվի, հա։ Երկար մեծ պրոցես է, բայց շատ համով է լինում, այն որ ու օգտակար է հաշտանում։ Այսինքն շագանակները վաճառում եք կեսօրից հետո։ Չէ, առավոտ Երեկոյան? վաճառում, ուղղակի հիմա դեռ չունենք այսօր։ Այսօր Այո, վերջացել է։ երեք հատ ուշ ենք ավարտել։ Ինքը պատրաստում է դարչինով, համեմունքներով, մրգերով եւ սիրով։ Առանց սիրո ոչինչ չի լինում։ Փորձեք մի հատ։ Շնորհակալ եմ շատ։ Enjoy։ Ես էլ եմ շնորհակալ զրույցի համար։ Բայց դարչինի համը շատ-շատ է։ Դարչինը երբեք շատ չի։ տոնածառն ենք դրել, լույսերը մնացել է, բայց պատրաստվում ենք։ Իսկ գնումներ կատարել եք արդեն։ Հա, որոշ չափով արել ենք, մնացել է մի քանի բան։ Իսկ New Year Market-ից արդեն հասցրել եք ինչ-որ բաներ գնել։ Այս տարի այստեղ առաջին անգամ ենք, դեռ ոչ մի բան չենք ուսումնասիրել, բայց սիրով կուսումնասիրենք։ Դուք։ Ես նույնպես։ Առաջին անգամ։ Հա։ Իսկ ինչպես եք անցկացնելու ամանորը, որտեղ։ Ընտանիքի հետ գնալու ենք Ծաղկաձոր։ Մենք նույն ընտանիք։ Մենք քույրեր ենք։ Քույրեր եք։ Հա, շատ լավ։ Միմյանց արդեն նվերներ գնել եք։ Դեռ մտածում ենք։ Իրանք չէ, ես հա։ Տանը երեխաների հետ տոնական տրամադրությամբ։ Այսինքն Հայաստանում եք լինելու։ Արդեն գնել եք նվերները։ Ոչ։ Առևտուր էլ չեք արել։ Չէ, դեռ չենք արել։ Առաջին անգամ ենք այստեղ։ Փորձում ենք բացահայտել, ինչ կա, չկա։ Երեխաներին դուր է գալիս։ Կարծես թե այո։ Միշտ անցել եմ, բայց չեմ մտել։ Ես ուզել եմ մեր պապիկից նկարչական պարագաներ։ Շատ լավ։ Իսկ այստեղ քեզ դուր է գալիս։ Հա։ Սիրում ես ամանորը։ Առայժմ չենք պատրաստվում։ Դեռ մենակ երեխաներին ենք ման տալիս, ծանոթացնում քաղաքի լուսավոր հատվածներին։ Այդպես առայժմ։ Տանն եք անցկացնելու։ Այո։ Զարդարանքի առումով պատրաստվել ենք, մնացած մասով էլ կամաց-կամաց պատրաստվում ենք։ Դեռ այդ աժոտաժի մեջ չենք մտել տոնական։ Անցած տարի էլ ենք եղել, պտտվել ենք, օգտվել ենք։ Ինչեր եք հիմնականում գնում։ Հիմնականում երեխեքը ինչ ուզում են։ Մենք վաճառում ենք հիմնականում ձեռագործ աշխատանքներ, աշխատում ենք մոտ 150 ավել վարպետների հետ։ Ձեռքի աշխատանքներ են նկարած, բնական քարերով թևնոցներ ունենք, կավից աշխատանքներ ունենք, ձեռագործ փափուկ խաղալիքներ ունենք։ Շատ են գնում նման իրեր, ինչն են ավելի շատ գնում։ Հիմա հիմնականում գնահատում են ձեռագործ աշխատանքները ու ավելի օգտվում ու գնում են սենց, քան հենց տպագրությունները կամ, չգիտեմ, շաբլոն բաները։ Իսկ այս տեսականից ո՞րն են հիմնականում գնում։ Նկարները երևի ավելի շատ ձնեմարդով տարբերակները ու ձմեռ պապիով։ Արդեն պատրաստ ենք, կերանք մեր երազած հոդոգը եւ պատրաստ ենք։ Ամեն տարի գալիս եք այստեղ այդ հոդոգն ուտելու համար։ Այո, միայն դրա համար։ Մանկական տրավմա է, պոչու ժամանակ չեն կերել, լրացնում։ Իսկ ամանորին ինչպես եք պատրաստվել։ Դուք պատրաստ եք ամանորին։ Շատ լավ։ Դուք չեք պատրաստվել։ Պատրաստել ենք։ Շատ լավ։ Գնել եք ինչ որ առևտուր արել եք արդեն։ Չէ, ես մեկնելու եմ քաղաքում չեմ։ Դուք էլ։ Չէ, ես քաղաքում եմ լինելու, բայց թեթև գնել եմ, հա, ինչ որ պետք է։ Բայց Որտեղ եք նշելու ամանորը։ Ես Թայլանդում։ Դուք այստեղ ասեցիք։ Հայաստանում։ Ընտանիքի հետ։ Ընտանիքի հետ Հայաստանում, հա, երեխաների, ամուսնու։ Ընտանիքով։ Հայաստանում։ Այո, այո։ Պատրաստվել եք արդեն, գնումներ կատարել եք։ Հա, որոշ չափով։ New Year Market առաջին անգամ եք գալիս։ Այս տարի հա։ Ձեզ դուր է գալիս։ Հա, նորմալ է։ Իսկ ինչեր եք գնել։ Հələ որ ոչ մի բան չենք գնել, մտածում ենք ինչ գնենք։ Ինչ կուզես։ Ինչ կուզես։ Չգիտեմ։ Չգիտես։ Չենք հասցրել ուղղակի։ Գնումներ էլ չեք կատարել։ Գնումներ մասամբ։ Նվերներ արդեն գնել եք։ Մասամբ, մասամբ։ Նվերները գնել եմ, այո։ Մարկետներ հաճախ եք գալիս։ Քանի որ մոտ է աշխատատեղին, այո։ Ամեն տարի գալիս եք։ Վերջին 2-3 տարում։ Գնումներ կատարել եք արդեն, նվերներ գնել եք։ Մի մասը այո, մի մասը դեռ ոչ չեմ հասցրել։ Ինչպիսի տրամադրություն ունեք, ամանորյա տրամադրություն կա։ Տոնական, ինչպես միշտ։ Christmas մարկետներ հաճախ եք գալիս։ Տարի առաջին անգամ եմ սկսել գալ եւ շատ ափսոսում եմ, որ նախորդ տարիներին չեմ եկել։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։